Եվ այսպես, այն ինչ կատարվեց Միքայել Մինասյանի հետ, սարսափ է առաջացնում։ Հարգելի բարեկամ, մինչ տեսանյութին անցնելը, կխնդրեինք, որպեսի երեխաներին և նյարդերից թույլ մարդկանց հեռացնեք էկրաններից։ Իսկ մինչ տեսանյութին անցնելը, կխնդրեինք, որպեսի սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Դավիթ Ջալալյանը Facebook-յան իր էջում գրել է. Սերժի փեսա թե Սերժիկի թուլա, երբ Միշիկի անբարեականությունը սահմաներ չունի։ Այս օրերին, երբ մեր երկրում հայտարարված է արտակարգ իրավիճակ, նույնիսկ նախկիների ճամբարից հնչում են միասնականության կոչեր, քաղաքական հայացքները մի կողմ դնելու և կորոնավիրուսի դեմ համատեղ պայքարելու հայտարարություններ են արել նույն Արմեն Աշոտյանը, Էդվարդ Շարմազանովը։ Սիրելի հայրենակիցներ, միանում եմ Հայաստան հիմնադրամի նախաձեռնած համահայկական դրամահավաքին։ Կորոնավիրուսի դեմ պայքարի համար նվիրաբերում են մարտ և ապրիլ ամիսների դասախոսության աշխատավարձս։ Կոչ եմ անում գործընկերներիս իրենց մասնակցությունը ունենալ համազգային այս նախաձեռնությանը։ Օգնենք միմյանց և սատար կանգնենք մեր հայրենիքին, Facebook-յան իր էջում գրել էր Շարմազանովը։ Մի կողմ դնելով քաղաքական հայացքներս, հարկեմ համարում ողջունել Շարմազանովի այս քայլը, այն համարելով կառուցողական։ Այսօր սակայն ականատես է եղանք մի հայտարարության, որը անբարոյական որակելուց բացի կարելի է անվանել թերևս այսպես լակոտական։ Հայտարարության հեղինակը Միքայել Մինասյանն է, նույն ինքը Սերժի փեսա Միշիկը։ Ճողոպրած կարգավիճակ ունեցող այս անձը մեր երկրի համար դժվարին իրավիճակը փորձում է օգտագործել, կհամարձակվեմ ասել, ժողովրդի դեմ։ Այլևս քաղաքական ֆեյքի կարգավիճակում գտնվող անձը ընդհատակից փորձում է ծաղրել և չարախնդալ պետության առաջնորդին, ով անում է հնարավորինը ճգնաժամը հաղթահարելու համար։ 160-ից ավելի երկրներում գրանցվել են կորոնավիրուսի դեպքեր, և որ երկրի առաջնորդն է անտեսելով վարակվելով պոտենցիալ վտանգը այցելել դեղատներ և խանութներ, հնարավոր խնդիրներին անձամբ ծանոթանալու համար, որ պետության առաջնորդն է ամենօրյա ռեժիմով սեփական ժողովրդի հետ անկեղ զրույցի տեսքով մատչելի կերպով ներկայացնում կորոնավիրուսի տարածման կամ կանխարգելման հետ կապված հարցերը։ Հարցերի պատասխանները կթողնեմ անպատասխան, քանզի դրանք հայտնի են բոլորին։ Բայց արի ուտես, որ պետության ղեկավարի ցուցաբերած հոգատարությունն ու սրտացավ վերաբերմունքը կարող է նաև արժանանալ ծաղրի կամ հեգնանքի, արժանանալ մի մարդու կողմից, ով թալանի ու կոռուպցիան համակարգի գլխավոր դիրիժորներից է։ Մարդով տղամարդկություն չունի գալ իր երկիրն և նայել սեփական ժողովրդի աչքերին։ Եթե տղամարդ ես ու կրում ես Միքայել անունը, արի ոչ բարով հորդ կողմից ղեկավարած կլինիկան ու շնորհակալություն հայտնի բուժաշխատողներին կատարած աշխատանքի համար։ Տեղի ունեցածից հետո Սերժի Փեսայի կարգավիճակը այլևս բարձր պետք է համարել Միշիկի համար։ Այսօր այլևս գործ ունենք Սերժիկի թուլայի հետ, որը գոնե ձևի համար մի քանի կոպեկով հիվանդներին օգնելու փոխարեն փորձում է փիլիսոփայել և օրգինալ երևալ։ Լռելու և հայհոյանքների տալատապից խուսափելու փոխարեն Սերժիկի թուլան ընտրեց մի անգաման այլ ճանապարհ, ճանապարհ, որով վերջը խավար է։ Հենց խավարի մեջ է Միշիկ կոչեցյալը պատասխան տալու առաջին հերթին ժողովրդին։ Տեսնում ենք, ում են ֆինանսավորում Հայաստանի նախկին իշխանություններն Արցախում, ովքեր են փոխթափելով քարոզարշավանում։ Առաջին դրատվականի զրուցակից նա Արցախի Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ, Արցախի նախագահի թեկնածու Վահան Բադասյանը։ Պարոն Բադասյան, տեղյակ եք, որ Հայաստանում հայտարարվել է արտակարգ դրություն, հետաձգվել է սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն։ Իհարկե, Արցախում առ այս պահը չկա գրանցված կորոնավիրուսի դեպք, այդուհանդերձ ինչպես կբունթագրեք քարոզարշավի ընթացք, արդյոք ընդհանուր իրավիճակն իրազեկություն ունի նաև Արցախում։ Կարծում եմ, որ ընտրությունների վրա մեծ ազդեցություն է գործելու և մենք քննարկելու ենք ընտրությունները հետաձգելու հնարավորությունը։ Մեր կուսակցությունը կարծում է, որ ամենամեծ արժեքը մարդու առողջությունն է, ու մենք զերծենք մնում այլևս անմիջական շփումներից ու հանդիպումներից։ Երկրորդ, եթե այսպես շարունակվի, թեկնածուներն ու կուսակցությունը չեն կարող ժողովրդին 12-ից 13 օրվա մեջ իրենց վճռական վերջնական խոսքն ասել։ Բացի այդ, դիտորդները չեն կարողանալու գալ։ Հայաստանի կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանը անցած տարվա օգոստոսին մեծ երաշխիք էր տվել արդար ընտրություններ անցկացնելու մասին։ Հատկացված էր մեծ դիտորդական խումբ, դրան ուղղված էին ֆինանսներ։ Հիմա այս իրավիճակում ոչ մի դիտորդական խումբ չի լինելու, իսկ դա պարզ է, որ ձեռնտու է գործող իշխանություններին, որպեսզի իրենց սպասարկող ուժերը կատարեն իրենց սև գործը։ Մենք այս հարցը քննարկում ենք հնարավոր է առաջիկայում պահանջով ու համապատասխան հայտարարությամբ հանդես գանք։ Իսկ ինչպես է գնահատում Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը արցախյան ընտրություններում, ոմանք ուղղանողակի մասնակցությունից են դժգոհում, ոմանք հանցավորան գործությունից, ինչ դիտարկումներ ունեք։
Գուցե Երևանը հետևում է Արցախում ընթացող ընտրություններին, բայց սկսած այն բանից, որ 1 տարուց ավել է իշխանական ու այսպես կոչված ընդդիմադիր ուժերը սկսել են քարոզարշավը մեծ ազդեցություն ունի, Հայաստանի իշխանությունները դա չեն կանխել, Արցախի իշխանությունները կազմում են Հայաստանի նախորդ իշխանությունների մասունքները, հայաստանյան ռեժիմի կամակատարները, նրանք իրենց գործը կատարեցին ու վերջին ամիսների ընթացքում ստեղծեցին մոտ 2 տասնյակ կուսակցություններ, այդ կուսակցությունները բաղկացած են իշխանության միջին օղակի մարդկանցից, գյուղական վայրերում խաբել են նոր Արցախի ստեղծման գաղափարը ու մարդկանց ներգրավել այդ կուսակցություններում, քանի որ ժողովուրդը փոփոխություն է ուզում, իրենք են փորձում այդ փոփոխությունների անունից հանդես գալ։ Սա ընտրությունների կեղծման ու մանիպուլյացիայի մի ձև է, որից պահի թելադրանքով Արցախի իշխանություններն օգտվեցին։ Մենք հույս ունենք, որ ժողովրդին կարող ենք միջև վեր բացատրել այդ մասին, բայց օրերի արտակարգ դրությունը դա թույլ չի տալիս։ Իհարկե կա հեռուստատեսության և ինտերնետային տարբերակը, բայց դա Արցախում գրեթե չի գործում։ Ինտերնետ թույլ է իսկ հեռուստատեսությունը ոչ բոլոր վայրերում են նայում։ Հեռուստատեսության տված ժամանակը քիչ է ու ոչ բոլորն կարող են տեսանելի դարձնել, եթե այս ուղղությամբ միջոցներ չձեռնարկվեն, ապա ընտրությունների կեղծումն ու ոչ արդարացի լինելը ակնհայտ կդառնան։ Խոսեցինք Հայաստանի նախկին իշխանությունների մասին։ Արդյոք նրանք շարունակում են Վիտալի Բալասանյանի միջոցով ռևանշի դիմելու քաղաքականությունը։ Մենք բոլորս գիտենք, այստեղ բոլորը տեսնում են, ում են ֆինանսավորում Հայաստանի նախկին իշխանություններն Արցախում, ովքեր են թանկարժեք քարոզարշավ անում ուղակի փոխթափելով։ Սրա հետևում կանգնած են թե նախկին իշխանություններ, թե Արցախի գործող իշխանություններ, իրենք միասին են գործում, պարզապես աշխատում են տարբեր ճակատներում, տարբեր տեխնատուների դեմքերով։ Դուք ձեզ մրցակիցում եք համարում։ Չեմ ուզում առանձնացնել բոլորն էլ մեր մրցակիցներն են, բայց մեր հիմնական մրցակիցը իշխանության մաս կազմող մարդիկ են, ովքեր այսօր իշխանության են նախարար, նախկին նախարար, նախկին իշխանավոր խորհրդանական կուսակցություններ բացառությամբ Հայկ Խանոմյանի։ Հիմա ստացվում է, որ իշխանությունը մի քանի դեմքով է հանդես գալի՝ Վիտալի Բալասանյան, Արայիկ Խարությունյան, Մասիս Մայլյան, Արշոտ Ղուլյան։ Ձեր թվարկած մարդիկ բոլորն էլ իշխանության ներկայացուցիչներն են, մեկը պարզապես իշխանության անունից, մեկն այսպես կոչված ընդդիմադիր դաշտից, մյուսը ռևանշի ստաստական թևից, նրանք բոլորն էլ մեր դեմ են պայքարում, միայն մենք ենք արմատական ընդդիմադիր տասնամյակների փորձ ունենք, մենք ենք վրազգի շահերից բխող դիրքորոշում ունենք, երկու հիմնական ճյուղ ունենք, առաջինը միացումն է Մայր Հայաստանի հետ, որը միայն մենք ենք ասում, և երկրորդը սահմանադրության համաձայն երկրի ունեցած քնդերքը բնական ռեսուրսները ժողովրդին վերադարձնել է։ Իսկ իրենք ուզում են վերարտադրվել առաջին հերթին իրենց բիզնես պլանները պահպանելու համար, որովհետև Արցախի իշխանական ներկայացուցիչները, նրանց բազարկման խորհրդանական ուժերը այս հարցում շահագրգռվածություն ունեն։ Նրանք մասնակից են հեկերի, հանքերի թալանին ու յուրացմանը, անխտիր բոլորն իրենց բաժինն ունեն, նկատի ունեմ ձեր նշած մարդիկ որոշ բացառություններով։ Հնարավոր համարում եք, որ երկրորդ փուլում միավորում լինի ընդդիմադիր դաշտի գուցե դուք Հայկ Խանոմյանը, կարծում եմ իրական ընդդիմադիրները բնական դաշնակիցներ են ու պետք է միավորվեն։ Կարծում եմ այդ լուծումը կգտնենք հետաձգել կամ գնալ այդ հանրաքվեին բավական պաշտպանված մեխանիզմներով։ Մեր զրուցակիցն է հանրային խորհրդի նախագահ Սյոպա Սաֆարյանը։ Պարոն Սաֆարյան, Բելարուսի նախագահը հայտարարել է, որ Ռուսաստանը պայթում է կորոնավիրուսից և սահմանների փակման հարց պետք է դրվի, սակայն Ռուսաստանից հսկակ տեղեկություն չկա, թե ինչ է տեղ ունենում կորոնավիրուսի տարածման առումով։ Նշվում է, որ թվերը մեծ են, սակայն սահմանադրական հանրաքվեով պայմանավորված որոշակի զսպվածություն է ցուցաբերվում։ Ճիշտն ասած, չեմ կարող ոչ վստահաբար պնդել, ոչ էլ հերքել այդ թվերը, որոնք իսկապես հարցեր են առաջացնում։ Ես 2 օր առաջ տեսա, որ Ազատություն ռադիոկայանը մի հետաքրքիր բան էր պարզել, որը վերաբերում էր այդ թվերի արժանահավատությանը։ Խոսքը տվյալների անհետ անալու մասին է, շատ հետաքրքիր է տեսնել եվրոպական երկրներում, նախկին հետխորթային երկրներում վարակի տարածման տեմպերը ու միաժամանակ անծայրածի Ռուսաստանում ընդհանրապես 100 դեպք է գրանցվել։ Դրանք իհարկե կասկածի տեղիք են տալիս կամ հարցեր են առաջացնում, բայց բոլոր դեպքերում վստահաբար չեմ կարող պնդել։ Ես չգիտեմ, թե Բելարուսի նախագահը ինչ փաստերի վրա է հենվում, բայց բոլոր դեպքերում կա խնդիր, որը կարող են ունենալ նաև օբյեկտիվ պատճառներ, որովհետև դա կախված է նաև թեստավորման մեթոդաբանությունից, որը տվյալ երկիրը կատարում է։ Հիմա խնդիր կա նաև Միացյալ Նահանգների ցուցանիշների հետ կապված, ոչ թե նրա համար, որ իշխանություններն ինչ-որ թաքցնում են, այլ պարզապես դա կախված է թեստավորման մեթոդաբանությունից, որը տվյալ երկիրը կիրառում է։ Այդուհանդերձ, երբ հիմա Ռուսաստանը կանգնած է սահմանադրական հանրաքվեի առաջ, պետք է ամեն կերպ չեզոքացնի հանրաքվեն չեղարկելու հնարավոր բոլոր պատճառները։ Չեմ կարող որևէ բան ասել, որովհետև այս համավարակի տարածումը մարտահրավեր է ստեղծել բոլոր այն երկրների համար, որոնք ունեն ընտրական կամ սահմանադրական հանրաքվեի խնդիր, նաև մեզ համար։ Մենք կարծում եմ, այդ լուծումը կգտնենք հետաձգել կամ գնալ այդ հանրաքվեին բավականին պաշտպանված մեխանիզմներով։ Ի վերջո, Ֆրանսիան էլ մեծածավալ մուլտիպլ ընտրություններ անցկացրեց, իսկ երկրորդ փուլի հնարավոր հետաձգումը այն
այնքան էլ պայմանավորված չէ կորոնավիրուսով։ Կա շատ լուրջ տեսակետ ֆրանսիական փորձագետների, որ դա առավելապես կախված է նրանից, որ արդյունքները այս պահին բավարար չեն Մակրոնի և նրա քաղաքական ուժի համար։ Օրինակ, Երևան իր ելույթը ավելի շատ կապվում էր քվեներ ստանալու և վարկանիշը բարելավելու խնդրի հետ։ Այնպես չի, որ միայն կորոնավիրուսն է պատճառը, ես չեմ ուզում ասել, թե կասկածի տակ եմ դնում Ֆրանսիայի նախագահի ազնվությունը։ Կա անշուշտ կորոնավիրուսով պայմանավորված ռիսկը, բայց թե միայն դա լիներ, հավատացնում եմ ձեզ, որ կհետաձգվեին նաև առաջին փուլի ընտրությունները, բայց Ֆրանսիան գտավ լուծումը ընտրողների կուտակումներ չունենալու համար։ Բնականաբար ցածր մուսնակցություն եղավ, բայց ամեն դեպքում կարելի է երկարացնել դա։ Հիմա թե Ռուսաստանն իշ ճանապարհ կընտրի դրա հետ կապված և արդյոք դա կարող է ունենալ պաշտոնական մակարդակով վիճակագրությունը այլ կերպ ներկայացնելու հետ, անկեղծ ասած, սա մի խնդիր է, որը չեմ կարող վստահաբար պանդել։ Ռուսաստանում ձերբակալել էին Վահագն Հարությունյանին, սակայն ընդհանրապես 1-2 օր անց ազատ են արձակել։ Սա ինչպես է գնահատում, պետք է մոռանանք, որ նրանք արտահանձն են Հայաստանին։ Չեմ կարծում, թե պետք է մոռանանք, և չեմ կարծում, թե դա անլուծելի խնդիր է։ Ի վերջո Ռուսաստանն ու Հայաստանը ունեն փոխադարձ պարտավորություններ իրավական փոխօգնության և այլ առումներով։ Կարելի է հասնել արտահանձման, սակայն այս պահին հասկանալի է, որ Հայաստանի իշխանությունների համար սա առաջնահերթություն չէ։ Thank you.